առավոտ շուտ արթնանում եմ, երեխաներին նախաճաս տալիս, պատրաստում դպրոց ճանապարհում ու տան հոգսերով սպասում եմ արդեն մինչև դպրոցից գան, սպասում եմ երեխեքին։ Գիտեք, ես որ մենակ երեխա եմ եղել, մի երեխա եմ եղել, ես ամբողջ կյանքը սիրել եմ, որ ինձ քույր լինի, եղբայր լինի, ու այդ սերն է երևին, որ ես պիտի անպայման քույրիկներին քույրիկ լինի, եղբորը եղբայր, որպիսի իրանք էլ իմ նման մենակ չլինեն, ես բոլորով են մենակ եմ, դրա համար ուզում եմ, որ իմ երեխեքը գոնե իրար թե ութի գունգ լինեն։ Ավակ որդի Սունանյան Արթուր 1992 թվականի ծնված, նրանից հետո աղջիկս Անահիտ 2000 թիվ, Արայիկը 2003 թվականին ծնված, Նվերը 2005 թվական, Զոյկան 2006 թվական և ամենապուճուրը Մայրամս 2011 թվական։ Այս դրանք երբ ինչու, թվական դրանն բայ մակ բայ կապ շախկալ վերաբերում։ Առանց իրենց կյանքը ինչի է պետք։ Այս խոսքի մասերը… Իրենց ով եմ ուրախանում, ապրում, իրենց է դասեր եմ անում, փոքրանում եմ, դառնում եմ առաջի դասարան, հետո հետները բարձրանում եմ 7-9, նորից հեսա մի տարի հետո նստելու եմ աղջիկաս հետ առաջի դասարան։ Ամբողջ ընթացքում մենք ապրել ենք վարձով, տնից տուն տեղափոխվելով, 3 տուն ենք տեղափոխվել, ճիշտ ասած, վարձով։ Սա է վերջինը, որ արդեն 6 տարի է ստեղ ենք։ Ինչքան վարձ է տալիս։ Ճիշտ ասած 25,000 դրամ։ Իսկ ինչքան է ձեր ընտանիքի եկամուտը ամսական։ Ընտանիքի եկամուտը 80,000 ամսինս է ստանում, 54,000 երեխաների նպաստը և հաներեղություն, աղջիկս ստանում է թոշակ, 21,000 դրամ, ինքը իծնե հոդախախտ ունի, Երևանում արդեն 3 անգամ բժիշկ Քոլոյանը, 3 անգամ իրան վիրահատել է, կամաց գոյատևում ենք փարկաս։ Այս 2 սենյակն ենք օգտագործում քնելու համար, խնդրեմ սրա ստեղ էլ երեխաներն են քնում։ Ստեղ տղաները, ստեղ աղջիկեքը։ Պահում ենք մեր շորերը, ընդամենը, ներողություն պահարան չունենալու պատճառով, սենց բոլորը դասավորած, ծածկած, ամեքը գիտի իր ցելոֆանը որն է, իր շորերը որն է։ Խնդրեմ համեցեք սա այլ խոհանոցը։ Ես լվացքը ոնց է կարում։ Լվացքը ձերքով, ոչ ինչ էլի չեմ դրգողում, ինչ կա կա։ Հնարավորություն ունեք տուն դնելու, տուն կառուցելու։ Չէ, սուտ կլինի, մենք միջոցները շատ սահմանափակ, հնարավոր չէ։ Չեմ կարծում, չեն կարող նման հնարավորություն չունենք, մի գուցե էլի, մի հրաշք լինի, դեռ հույսով սպասում ենք, որ կարող է մի օր գա, մենք էլ տուն ունենանք, բոլոր նորմալ մարդկանց նման մեր տունը լինի, հավատ կա մեջս, որ սպասում եմ, չգիտեմ էլի ոնց արտահայտվեմ, ինտուիցիա կարելի ասել, հա տենց մի բառ կա, չգիտեմ, խիստ սպասում եմ, որ կարող է շուտով էլ ես երջանիկ արդյունքներ թափեմ, իմ սեփական տունն ունենա։